հունիսի 2-ից 9 կազմակերպում ենք էլեկտրամոբիլների փորձառական տուր Չինաստանում, նախատեսված ընդամենը 8 անձի համար։ Տուրը կանցկացնենք աշխարհի տարածքով ամենամեծ քաղաքում, որի մասին դուք նույնիսկ չգիտեք։ 40-ականներին քաղաքը եղել է Չինաստանի մայրաքաղաքը։ Քաղաք, որ Հայաստանից մեծ է մոտ 3 անգամ ու ունի 32 միլիոն բնակչություն։ 8D քաղաք, որը հայտնի է նաև Cyber City անվանմամբ։ Ողջույն բոլորին, ես Աշոտն եմ Դիմքարից, զբաղվում եմ էլեկտրամոբիլների վաճառքի կազմակերպմամբ Չինաստանում։ Ողջույն բոլորին, ես Էման եմ, չինագետ, չինարենի մասնագետ, դասախոս և զբոսավար։ Ովքեր առաջին անգամ են մեր ալիքում, ասեմ, որ շուրջ 2 տարի մենք լուսաբանում էինք չինական նորագույն մեքենաները և օգնում էինք մարդկանց ընտրություն կատարեն։ Եվ վերջերս ունեցանք մի հաճախորդ, ով որ ցանկություն հայտնեց այցելելու մեզ հյուր, որպեսզի անձամբ կարողանա test drive անի մեքենաները և ընտրի իր ուզած մեքենան։ Իսկ մենք որոշեցինք այդ հնարավորությունը տալ նաև ձեզ։ Բարի գալուստ Չոնցին։ Առաջին օրը կդիմավորենք ձեզ Չոնցինի օդանավակայանում և կտեղափոխենք քաղաքի ամենակենտրոնում գտնվող բարձրակարգ հյուրանոց, որտեղից բացվում են քաղաքի և գետի աննկարագրելի տեսարանները։ Ոտքի քայլելու հեռավորության վրա են գտնվում Չոնցինի բոլոր այցեքարտերը։ Ուրվականներից քշվածները մուլտֆիլմից ոգեշնչված յուրօրինակ ճարտարապետությամբ համալիրը։ Չոնցինը հայտնի է իր հոթփոթով։ Այն համեմունքների և կծվի սիրահարների համար է։ Չոնցինի ոչ մի այցելություն առանց ճաշելու չի անցնում, քանի որ քաղաքը հայտնի է իր կծու և համարձակ համերով։ Տուրի ընթացքում կայցելենք բոլոր ձեզ հետաքրքրող ավտոսրահները, որտեղ կարող եք անձամբ տեսնել և համեմատել մեքենաները։ Zeekr, Avatr, Voyah, Deepal, BYD, Geely, Lynk & Co։ Կայցելենք նաև Չոնցինի ամենամյա ավտոշոուն, որտեղ բոլոր արտադրողները ներկայացնելու են իրենց վերջին նորամուծությունները։ Զբոսնելու ենք առաջին հայացքից սովորական թվացող հրապարակով, որը իրականում գտնվում է 22 հարկանի շենքի տանիքին։ Կբացահայտեք Չոնցինի հայտնի հորիզոնական երկնաքերը, որտեղ ներկան ու ապագան միաձուլվում են իրար և որտեղից բացվում է աննկարագրելի տեսարան դեպի ամբողջ քաղաք։ Եվ այդ ամբողջ ընթացքում կշրջագայենք Zeekr 009 գերշքեղ էլեկտրական մինիվեններով։ Այսպիսով, եթե դուք էլեկտրամոբիլների սիրահար եք և չեք կարողանում կողմնորոշվել ինչ մեքենա գնել, սա եզակի հնարավորություն է անձամբ գալու Չինաստան, մասնակցելու խոշորագույն ավտոշոուներից մեկին, ինքներդ տեսնելու, test drive անելու և կատարելու գիտակցված ընտրություն։ Եվ ամենակարևորը, տուրից հետո կարող եք ձեռք բերել մեքենան ինքնարժեքով, այսինքն առանց միջնորդավճարի։ Եվ ոչ միայն կունենաք մեքենա, այլ նաև ճամփորդություն և անմոռանալի տպավորություններ։ Եվս մեկ անգամ, հունիսի 2-ից 9, Չոնցին, Չինաստան, հասանելի է ընդամենը 8 տեղ։ Շտապեք ամրագրել։ Կհանդիպենք։